Իրադարձային օրն ամփոփել է մոլեր լրատվականը ֆորտունայիթում լրատվության ժամը ես Անիտ Կարապետյանն եմ բարև ձեզ։ Ուղիղ մեկ տարի անցել այն օրից, երբ Մամիկոն Ասլանյանը փակ գաղտնի քվեարկությամբ ընտրվեց քաղաքապետի պաշտոնում։ Մինչ օրս Վանաձորի ավականին իրականացրել է 9 ավականունիստ առանց կոալիցիա կազմած Լուսավոր Հայաստան, Բարգավաճ Հայաստան և Հայկական Վերածնունդ կուսակցություններից ընտրված ավականու անդամների։ Լուսավոր Հայաստանը դիմել է սահմանադրական դատարան, որպեսզի անօրինական ճանաչվեն մյուս կոալիցիայի հանրապետականի և դաշնակցության իրականացրած նիստերը։ Այս և այլ թեմաների մասին այսօր խոսել են Լուսավոր Հայաստանցիները հրավիրված Մամուլի ասուլիսի շրջանակներում։ Գոհար Մովսյանն է լսել երկու կողմերին։ Վանաձորի տեղական ինքնակառավարման մարմինների գործունեության մեկ տարին այսօր ամփոփեցին համայնքի ավականու Լուսավոր Հայաստան կուսակցության խմբակցության անդամները։ Ինչպես հայտնի է, համայնքապետի փակ գաղտնի քվեարկությունից հետո համաձայնության հուշագիր ստորագրած 3 կուսակցությունների՝ Լուսավոր Հայաստան, Բարգավաճ Հայաստան և Հայկական Վերածնունդ ներկայացուցիչները բոյկոտեցին ավականու նիստերը։ Նիստերին չներկայանալը դեռ չի նշանակում, թե Լուսավոր Հայաստան խմբակցության ավականու անդամները անգործության են մատնված։ Ավականու պարտավորությունները 59 կետից են բաղկացած, որոնք և մենք իրականացրել ենք, ասում է Քրիստ Մարուկյանը։ Համայնքապետական հիմնարկների այցելությունների ընթացքում խմբակցության անդամներն իրենց խոսքով վերհանել են բազմաթիվ խնդիրներ, կիզակետում ուռճացված աշխատակազմ ունենալն է։ Անընդհատ խոսել ենք ուռճացված աշխատակազմերի մասին, որոնք կան նախ և առաջ քաղաքապետարանում և հետո նոր համայնքապետական հիմնարկներում, բայց չգիտես ինչի ուռճացման հետ կապված օպտիմալացումը սկսվեց տեղական իշխանություն կոչեցյալ խմբակցության կողմից, հենց գրադարաններից, որոնք երևի թե ամենախոցելի մասն էին կազմում, և մենք որևէ դեպք չլսեցինք, երբ որ աշխատանքից ազատվեն կամ կրճատվեն այնպիսի հաստիքներ, որոնց աշխատակիցները երբևէ աշխատանքի չեն գալիս։ Իսկ այդպիսիններ մենք գիտենք, որ կան թե համայնքապետական հիմնարկներում, թե քաղաքապետարաններում, որոնք ձևակերպված փող ստացող մարդիկ են, որոնք երբևէ աշխատանքի որպես այդպիսին չեն գնացել։ Հաստիկացուցակներ, երբ որ մենք համատության մեջ ենք դնում Գյումրու հետ, համահունչ է մի քիչ մեր և Գյումրի, ուռճացվածության հոակերում որոշակի կային, մենք սկսել ենք այդ կրճատումները, բայց նույն մեր բանախոսները մի ժամանակ, եթե ուռճացված հաստիկացուցակից էին խոսում, երբ որ մենք գրադարաններում կրճատումներ արեցինք, իրենք նույն այդ քվազի բարեխղճության մեջ մտան և սկսեցին ասել, որ մենք անհիմն կրճատումներ ենք անում, հետևաբար մենք ենք այդ որոշում, թե որ հատվածում ինչ դրական տեղաշարժեր կատարենք, որպեսզի ունենանք նաև էֆեկտիվություն և չտուժեն աշխատանքներից, հաստիկացուցակները բոլորը հարմարեցված են կառավարության, տարածքային կառավարման նախարարության կողմից ուղարկված և տեսչական մարմինների կողմից ուղարկված ուղեցույցերին, եթե կան որոշակի հուրճացվածության տենդեսներ նաև կամ կան հաստիկներ, մենք ուսումնասիրում ենք և անպայման առաջիկայում մենք ունենալու ենք ևս կրճատումներ այն աշխատողների, այն հաստիկների, որոնք մեծ ինչ-որ արդյունավետություն չեն բերում համայնքին։ Ասուլիսի ընթացքում Քրիստ Մարուկյանը մեկ առ մեկ թվեց իշխող խմբակցության նախընտրական խոստումները, նշելով, որ մինչ այսօր դրանցից և ոչ մեկը իրականություն չեն դարձել։ Պարզապես իրականացվող ծրագրերի մեծ մասը ներկայացվում են որպես խոստացվածի արդյունք։ Մինչդեռ քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը հակառակն է պնդում։ Ինչ վերաբերվում է այն մարդկանց, ովքեր ընտրություններից առաջ մեծ, չգիտեմ, անհավանական բաներ էին խոստանում քաղաքի զարգացման հետ կապված և որոնք ի վերջո օրենքի կոպիտ խախտմամբ իրականացնում են ավականու նիստեր, աշխարհում որևէ տեղ տեսնված չի, որ 15 հոգով 33-ի փոխարեն որոշումներ կայացվեն և որևէ տեղ չկա, որ ժողովրդավարությունը լինի փոքրամասնության ղեկավարմամբ։ Այդուհանդերձ, ստանձնելով պարտավորություն քաղաքի կառավարման, երևի թե իրենք էլ չեն պատկերացրել, որ լիարժեք պատասխանատվություն են կրում այդուհետ բոլոր տեղի ունեցող գործողությունների համար։ Եվ օրենքը խախտելով, մի օրենքից մյուս օրենքի խախտմանը անցնելով, մենք տեսնում ենք, որ տեղի է ունենում ընդհանրապես ռեսուրսների փոշիացում, թալանի դեպքեր, որոնք բազմաթիվ են, երբ որ նախընտրական խոստումների ժամանակ լսում էինք ճոպանուղու զարգացման հետ կապված ինչ-որ խոստումներ, դա հնչում էր մոտավորապես այսպես. Վանաձորի ճոպանուղու վերագործարկման նպատակով սկսվել են նաև ճոպանուղու ինժեներական աշխատանքները։ Հետո մենք տեսանք, որ քաղաքապետի առաջին տեղակալին պատկանող հիմնարկությունը քանդում է այդ նույն ճոպանուղու կոմպլեքսի մաս հանդիսացող այդ շինությունը,
Եվ այդ ժամանակ արդարացումները էին հնչում, իբր թե դա ճոպանուղու հետ կապ չունի, դա ընդհանրապես տուրբազայի շենքն է եւ այլ եւ այլ։ Պարզապես պետք է հասկանալ, որ ճոպանուղի ասվածը դա համակարգ է, դա համալիր է, որը բաղկացած է տարբեր ենթակառուցվածքներից։ Եվ երբ որ ասում ենք ճոպանուղի, ի նկատի չունենք սյուները եւ նստարանները։ Ի նկատի ունենք ամբողջ կոմպլեքսը եւ պետք է այնպիսի տպավորություն թողնել, իբր ինչ որ մեկը դա չի հասկանում։ Նախ նշեմ, որ ոչ միայն նախընտրական բոլոր խոստումներն են կատարվել, դեռ մի բան էլ ավելի են մեր խոստումներից կատարվել, որովհետև եթե մենք նշում էինք, որ 600 կամ 700 աշխատատեղ, այսօր նույնիսկ մենք թափուր աշխատատեղեր ունենք, գործատուի կողմից առաջարկվող, բայց չեն կարողանում լրացնել նույն կարի արտադրության ոլորտում, և նոր մեծ պրոյեկտի հիմք ենք դրել, որը ընդհանուր առումով մոտ 2000 աշխատատեղ կապահովի Վանաձորում, դա աննախադեպի երևույթ է ընդհանրապես Վանաձորի նոր պատմության ողջ ընթացքում։ Լուսավորության հետ կապված, եթե մենք ունենք 2500-ին, 3000-ին մոտ լուսարձակներ, փողոցային լուսավորության, այսօր մենք ունենք 3600 լամպեր, որոնք լուսավորում են ողջ քաղաքը և դեռ ծրագրերը շարունակում են։ Աղբանության ոլորտում մենք աշխատում ենք մեկ միասնական օպերատորի հետ, եթե նախորդ տարիներին կամ նախորդ ժամանակահատվածներում համեմատաբար, համեմատության մեջ ասեմ, մի նիշ վերցնենք, ենթադրենք 100 բողոք ենք ունեցել, այսօր մենք ունենք քառակի քիչ ասֆալտապատման առումով, ճիշտ է, քաղաքի բյուջեից ընդամենը 90 միլիոնից մի քիչ ավել է հատկացվել ասֆալտապատման փոսալցման համար, բայց նույն քաղաքական թիմի ղեկավարությամբ, հանրապետության նախագահի անմիջական հանձնարարականով հատկացվել է 300 միլիոն դրամ և Վանաձորում 11-12 փողոց է այժմ հիմնանորոգման ենթարկվում, որը նույնպես աննախադեպ երևույթ է Վանաձորի նոր պատմության ընթացքում։ Թե ինչ տվեց ավականու 3 խմբակցությունների բոյկոտը, պարզաբանում է Քրիստ Մարուկյանը։ Գործի դրվեց զսպող մեխանիզմ ունեցանք հակակշիռ քաղաքային մակարդակում իրականացվող ցանկացած գործողության պարագայում։ Հակառակ դեպքում կունենայինք ամենաթողություն և հաշվետվողականության իսպառ բացակայություն։ Լուսավոր Հայաստան կուսակցության ներկայացուցիչները կշարունակեն աշխատել նույն գործելավոճով, սպասելով սահմանադրական դատարանի որոշմանը։ Հոկտեմբերի 31-ին կկայանա առաջին նիստը, հայցը կքննվի մեկ ամսվա ընթացքում։ Պահանջը մեկն է՝ անվավեր ճանաչել Վանաձորի ավականու կողմից գումարված նիստերն ու կայացված որոշումները։ Այնինչ կատարվեց, ուղղակի ընդհանրացրել էր, և մենք հույս ունենք սահմանադրական դատարանը համապատասխան որակումներ կտա այդ ամենին։ 15 հոգով 33-ի փոխարեն որոշումներ կայացնել և այդ ամենը համարել լեգիտիմ և օրինաչափ, ուղղակի անթույլատրելի է։ Սա խարանում է այն ամբողջ միֆը, որը ստեղծել է հանրապետական կուսակցությունը, կարծես թե մեր երկիրը գրմե ժողովրդավարացման ուղղությամբ։ Եվ սա այն իրողությունը, որ մենք ունենք, այսինքն ցանկացած լեգենդի այսուհետ, որ հանրապետականը խոսում է ժողովրդավարության մասին, մենք ունենք պատասխան Վանաձորի դեպքը։ Փաստացի խորհրդարանական կառավարման մոդելը խաթարվեց, և փաստացի ժողովրդավարությունը ստացավ լրջագույն հարված ապտակ ուղղակի։ Եվ այս ամենը թողնելով այս վիճակում, հետևանքը լինում է այն, ինչ կա հիմա Վանաձորում. ամենօրվա թալան, օր-օրի ավելի հուսահատվող հասարակություն, և որի հետևանքով արտագաղթ, քաղաքի տվյալ դեպքում Վանաձորի դատարկություն, տնտեսական հետաճ, և այս ամենը տարածվում է ամբողջ երկրի վրա։ Նմանատիպ օջախների և նմանատիպ գործելավոճի արդյունքում մենք շատ լրջագույն խնդիրների առաջ ենք կանգնած ամբողջ հանրապետությունով մեկ։ Ես ինքս իրավաբան եմ և որոշակիորեն տիրապետում եմ սահմանադրական իրավունքի նորմերին ու ընդհանրապես արտասահմանյան երկրների սահմանադրական իրավունքին։ Ու մասնավորեցնելով նաև մեր թիմ օրենքի մեջ իմ կողմից կիրառվող իրավական նորմերը, կարող եմ ասել, որ դրանք լրիվ համահունչ են նույն ժողովրդավարության նորմերին ու օրենքներին, գրված և չգրված, մասնավորապես երկրներ կան, որ քվորում հասկացություն ընդհանրապես գոյություն չունի, օրինակ Անգլիայում 650 պատգամավորից 40 հոգով կարող են նիստ գումարել, հետևաբար այդ փաստարկները, որ օրենքի բացն են, դա այդպես չէ, դուք պատկերացեք, եթե մենք միջև հիմա նիստեր գումարած չլինեինք, քաղաքի վիճակը ինչ կլիներ, այսինքն մարդիկ, ովքեր
մեկը պատահմամբ, մեկը սաբոտաժ մտքերով հայտնվել է Վանաձորի ավականու կազմում ու սաբոտաժի են ենթարկում քաղաքի ավականուկ և ընդհանրապես համայնքապետարանի աշխատանքը ու քաղաքը հասցնում են կաթվածահար վիճակի, հետո դրանց դեմ ինչ նորմեր կարելի է աշխատեցնել, երբ որ օրենքը հստակ ասում է, որ Վանաձոր և Գյումրի քաղաքներում նիստերը իրավազոր են, եթե նիստին ներկայանում են բավարար թվով անդամներ, որոնք վիճակի են որոշումներ ընդունելու, և հաջորդ իսկ կետով սահմանում է, որ Վանաձորի ավականին որոշումներ կարող է ընդունել ձայների մեծամասնությամբ, բայց ոչ պակաս, քան ընդհանուր ավականու թվի 1/4 չափով։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, Դիակոնիայի և Լոռու Մարզպետարանի համագործակցությունը շարունակվում է։ Հերթական սոցիալական օգնությունն է հատկացվել լոռեցիներին, մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Մարզի հետ ակտիվորեն շարունակում է համագործակցել Դիակոնիա կազմակերպությունը։ Նոր ուսումնական տարվա շեմին Լոռու Մարզպետ Արթուրն Ալբանդյանի կողմից Մարզպետարանի համապատասխան կառույցներին տրվել էր հանձնարարական, այն մասին, որ ոչ մի երեխա գրենական պիտույքի կամ հագուստի պատճառով դուրս չմնա ուսումնական պրոցեսից։ Մարզում երկամյա բարեգործական ծրագրի իրականացնող Դիակոնիա կազմակերպությունն այս հարցում ևս պատրաստական էր և աջակցություններ ցուցաբերել։ Ալավերդի, Աղթալա, Տաշիր, Ստեփանավան, Սպիտակ, Վանաձոր քաղաքների սոցիալապես խոցելի ընտանիքների 100 երեխաների կազմակերպության կողմից բաժանվել է հագուստ, գրենական պիտույքներ ու մարզակոշիկ։ Ալավերդու տարածաշրջանում նաև որոշ գյուղական համայնքներից էինք երեխաներ ընդգրկել ծրագրի մեջ, մասնավորապես Աղթալա քաղաքից և շրջակա գյուղերից։ Մի փոքր ուշացումով էր, բայց ուշացած չէր, ինչպես ասում են, մենք Դիակոնիայի հետ շարունակելու ենք մեր համագործակցությունը, մենք ունենալու ենք ընթացքում նաև տաքակուստ, այսինքն նոյեմբեր ամսվա մեջ կունենանք նաև տաքակուստ ծրագիրը, ինչպես նաև արդեն իսկ Մարզպետարանում քննարկված տարբեր ծրագրեր կան, և համայնքային և անհատական։ Մարզպետարանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանն ասում է, որ Դիակոնիան որոշակիորեն փոխել է աջակցության ձևաչափը և անհատական օգնությունների փոխարեն այսուհետ շեշտը կդնի ամբողջ ընտանիքի կարեկավորության վրա։ Կոնկրետ այս անգամ կազմակերպության ուշադրության կենտրոնում են եղել նաև խնամատար բազմազավակ ընտանիքների, ինչպես նաև գիշերօթիկ դպրոցի կամ խնամքի կենտրոնի վերակազմակերպման պատճառով հանրակրթական դպրոց ուղղորդված երեխաները։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Վանաձորի պետական համալսարանի վարժարանի 20-ամյա կապակցությամբ Լոռու Մարզպետ Վանաձորի պետական համալսարանի խորհրդի նախագահ Արթուրն Ալբանդյանի կողմից շնորհավորագրերի են արժանացել վարժարանի վաստակաշատ մանկավարժները։ Ցերեկույթի նորնանկի խոսքով հանդես է եկել նաև գուգարած թեմի առաջնորդը։ Հետքե թողնում նա, ով նգարագիրում, պատկերում, ով ասելիքում, հան հետ կորչում են, ովքեր գալիս է, ու չգիտեն ու չեն է եր, ու գնում են, ու չգիտեն ու են գնում։ Իսկ հետքե թողնում ովքեր, պարզ արդեն, նման հաստատությունները, ծապարում են ձեզ որ մշտապես և քայլում եք հետքում եք։ Այլ թեմաներ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն այսօր ընդունել ու շնորհավորել է գրադարանի աշխատակիցներին մասնագիտական տոնի կապակցությամբ, պատմում է Հերմինեի Ավրիանը։ Գրադարանավարների մասնագիտական տոնի կապակցությամբ Վանաձորի քաղաքապետարանում կազմակերպվել էր ընդունելություն մասնակցությամբ քաղաքի գրադարանային ցանցի աշխատակիցների։ Համայնքի ղեկավար Մամիկոն Ասլանյանը, բարձր գնահատելով հյուրերի աշխատանքի առանձնահատկություններն ու նրբությունները, քաղաքապետարանի անձնակազմի և ավականու անդամների անունից շնորհակալություն հայտնեց նրանց նվիրումի համար, նաև պատվեց նվերներով։ Ձեր աշխատանքը ստեղծագործական, ինտելեկտուալ աշխատանք է և ոչ միայն ինչ-որ արխիվարյուսի, ուզում եմ, որ դուք ձեր օրը սկսելիս իմանաս, որ կարևոր մարդ եք ոչ միայն երկրի, ոչ միայն Վանաձորի, այլ նաև կոնկրետ ինձ և իմ թիմակիցների համար։ Ես միշտ ասում եմ, գրադարանավարները գիտելիքի սերմնացաններ են և մարդկային սերունների հոգևոր դասիրակության գործում և գրադարանները և գրադարանավարները մասնավորապես իրենց կարևոր ներդրումն ունեն և մեծ նշանակություն ունեն, նրանք հոգևոր մշակույթի պահողն ու պահպանողներն են։
Եվ շատ հաճելի է, երբ որ գրադարանը, գրադարանավարը ուշադրության է արժանանում։ Այդ ուշադրությունը իհարկե ցանկալի կլիներ, որ պարբերաբար լիներ, որովհետև հավատացեք, այն շատ է խթանում եւ աշխատանքը եւ ոգեավորում է գրադարանավարներին։ Ուստի թույլ տվեք առիթից օգտվելով շնորհակալություն հայտնել Վանաձորի համայնքի քաղաքապետ պարոն Մամիկոն Ասլանյանին, գրադարանավարներին այսօր ուշադրության արժանացնելու, նրանց տոնը շնորհավորելու եւ տոնը իսկապես տոն դարձնելու համար։ Անդրադառնալով գրադարանների օպտիմալացման ուղղված վերջին քայլերին, Մամիկոն Ասլանյանը նշեց, որ դրանք ժամանակավոր բնույթ են գրում եւ օպտիմալացումը վերաբերելու է ոչ միայն հաստիքացուցակի վերանայմանը, այլ նաեւ պայմանների բարելավմանն ու գրականության արդիականացմանը։ Կան շատ օրինակելի աշխարհում գրադարաններ, մենք ուզենանք, որ այդ գրադարաններից մի քանիսը նաեւ ունենան Հայաստանի Հանրապետությունում եւ մասնավորապես Վանաձորում։ Մենք հիմա կհաշվենք մեր տնտեսումները, անպայման որոշակի գումար կուղվենք ու տարեստարի գրադարանային տնտեսության մեջ նաև տեխնիկական վերազինման գործողություններ կկատարենք եւ շինարարական։ Գրադարանավարների նկատմամբ ես ընդգծված նաև ջեր վերաբերմունք ունեմ եւ դա որևէ կերպ կապ չունի հաստիկների օպտիմալացման կամ կրճատման հետ, որովհետեւ գրադարաններում նախ ոչ բարվոք կենցաղային պայմաններ կային, գրքերի պահման համար շատ վատ վիճակ էր ստեղծված եւ ես չէի կարող ուղղակի այդ պայմաններում հանդուրժել այդքան մեծ աշխատակազմ, բայց ընթացքում, երբ որ մենք արդեն գրադարանային տնտեսությունը որոշակի կարգավորումներ կանենք, հետագայում կանդրադառնանք նաեւ այդ նույն գրադարանների հետ կապված խնդիրների կամ նոր հաստիքների։ Ինչպես անհիշելի ժամանակներից, այժմ ևս գրքի պահապանների ու գրադարանավարների առաքելությունը գիրքը պրոպագանդելն է, վստահ է Վանաձորի կենտրոնացված գրադարանային համակարգի տնօրեն, թարգմանիչ բանաստեղծ Խորեն Գասպարյանը, թեև ժամանակի պահանջով էլեկտրոնային գրադարանները գալիս են լրացնելու գրականություն սիրողների համար գրքի հասանելիությունը, այնուամենայնիվ նյութեղեն ասել է, թե դասական գիրքն անփոխարինելի է։ Տեսեք, հարազատին մենք համբուրում ենք, գրկում ենք, բայց եթե այդ հարազատը հեռու, ասենք, Ամերիկայում է օվկիանոսի ծանդին, մենք նրա հետ շփվում ենք Skype-ի միջոցով, էլեկտրոնային ձևով։ Համարենք, որ էլեկտրոնային գիրք այդ Skype-ի դերն է կատարում։ Գրքի ու գրականության մասնագետը շատ լավ գիտի շոշափելի գրքի արժեքը։ Անմիջական կոնտակտը, թղթի բույրը շնչելն ու դրան հաղորդակցվելը հարազատի հետ հանդիպելու պես է, ասում է նա։ Եվ որքան հաճելի է գրքի հետ շփվելիս տարվել մտքի եզերքներով, նույնքան կարևոր է նաև դրա պահպանությունը, ինչի ուղղությամբ ևս աշխատանք է տարվում։ Հնարավորինս արվում է, իհարկե մասնագետներ կան, իհարկե գրքերը նորոգվում են, թարմացվում են, մնում է, որ շենքային պայմանների որոշակի բարելավում լինի և կարողանանք արդեն շարունակել այդ պահպանել գիրքը։ Հիմնականում դե կանայք են գրադարանավարները, մեծ մասամբ, եթե ոչ 100%-ով, որ գիշեր ցերեկ տկնում են, չարչարվում են, իրենց մասնագիտական կարողություններով օգնում են կողմնորոշվելու ընթերցողներին։ Անդրադարձ կատարելով գրադարանների տեխնիկական հագեցվածությանը, Խորեն Գասպարյանը նշեց, որ ժամանակից հետ չեն մնում։ Պահպանում են նաև էլեկտրոնային գրականության այնպիսի նմուշներ, որոնք հեշտ հասանելի չեն անգամ համացանցից օգտվողների համար։ Փառք Աստծո, դեռ կան այն խենթերը, այն իմաստության ծարավի մարդիկ, որ ուզում են կարդան։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ինչպես են տրամադրված տեղումները և ինչ սպասել եղանակից, եղանակային բոլոր կանխատեսումների մասին ծանոթյանի Անդրասյանը, հերթը նրանն է, իսկ մեր Լազամբյուղն այսքանով սպառվեց։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղություն։Եղանակի տեսության աջակիցն է Evaden ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Օկտեմբերի 11-ից 12-ը, ինչպես նաև 13-ի գիշերը շրջանների զգալի մասում, իսկ 13-ի ցերեկը Սյունիքում եւ Արցախում սպասվում է անձրև եւ ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամու ողնացում 15-ից մինչեւ 20 մետր վարկյան արագությամբ։ Հոկտեմբերի 14-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, իսկ 15-ին հյուսիսային շրջաններում կրկին սպասվում է անձրև եւ ամպրոպ։ Ինչ վերաբերում է ջերմաստիճանին, 11-ից 12-ը կնվազի 3-ից 5, իսկ 14-ից ցերեկը կբարձրանա 1-ից 2 աստիճանով։ Լոռիում տեղումները կպահպանվեն ամբողջ օրվա ընթացքում, այժմ դիտարկենք ջերմաստիճաններն ըստ քաղաքների։ Դաշիրում կանխատեսվում է 8-ից մինչև 14 աստիճան տաքություն։ Ամբողջ օրը կանցնի անպամած, թեթև տեղումները կշարունակվեն մինչև գիշեր։
Ալավերդիում սպասվում է գիշերը 12-ից ցերեկը 16 աստիճան տաքություն։ Գիշերը տեղացող հորդարատ անձրևներն առավոտյան կմեղմանան և կեսօրին կդադարեն, բայց անպամատությունը կպահպանվի։ Սպիտակում կգրանցվի 9-ից մինչև 15 աստիճան տաքություն։ Առավոտը կբացվի անպամատությամբ, բայց առանց տեղումների։ Կեսօրից հետո կսկսվեն թեթև տեղումներ և կշարունակվեն նաև երեկոյան։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 9, ցերեկը 15 աստիճան։ Վաղ առավոտից մինչև երեկո կտեղա թեթև անձրև, որը կշարունակվի նաև գիշերը։ Վանաձորում հոկտեմբերի 11-ին կդիտվի 12-ից մինչև 17 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում անձրևը կտեղա ողջ օրվա ընթացքում առավոտյան ավելի մռայլ ամպերի, իսկ կեսօրից հետո արևի ուղեկցությամբ։ Երևանում կանխատեսվում է գիշերը 12, ցերեկը 22 աստիճան տաքություն։ Այստեղ նույնպես առավոտյան կդիտվի անձրև, բայց կեսօրին եղանակն արդեն կբացվի, կպահպանվի միայն թեթև անպամածությունը։ Այսօր այսքանը եղանակի մասին և կարևորը հիշենք, որ աշունը թեկուզ և անձրևներով հանդերձ տխրելու առիթ չէ, այլ մի բաժակ թեյ խմելու և գիր կարդալու պատճառ։ Բարի հանգիստ, ցտեսություն։